Տեղի է ունենալու ամենասարսափելին։ Այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ պայմանավորվածություն են ձեռք բերել ռուսական կողմի հետ եւ 1 ամսով բացվելու են ճանապարհները Հայաստանից դեպի Ռուսաստան։ Ճանապարհը բաց է միայն օթային եղանակով, այսինքն ինքնաթիռով թույլատրվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների չվերթը Մոսկվա միայն կորոնավիրուսային թեստի բացասական արդյունքի պայմաններում։ 1 ամսով փորձնական սա տեղի է ունենալու եւ այնուհետեւ եթե սա հաջողություն բերի, այսինքն սրանից հետո չգրանցվեն կորոնավիրուսային վարակներ օդանավակայանում եւ դրանից հետո այս փորձը հնարավոր է երկարացվի եւ կիրառվի ավելի մեղ պայմաններով քաղաքացիների համար, արդեն սկսվի բացվի նաեւ տրանսպորտային ճանապարհը Հայաստանից դեպի Ռուսաստան։ Գրեթե 1 տարի ինչ սահմանափակումներ դրվեց եւ փակվեց բոլոր ճանապարհները դեպի Ռուսաստան եւ շատերը մնացին Հայաստանում, ովքեր մեկնում էին արտագնա աշխատանքի եւ Հայաստանը զրկվեց արտագնա աշխատանքի շնորհիվ աշխատած այդ հողերից, այսինքն մարդկանց սոցիալական վիճակը ավելի վատացավ, պատերազմ եղավ եւ ավելի մեծ հարված հասցրեց ժողովրդին, իսկ հիմա արդեն դատելով մեկնաբանություններից ինչ է կատարվում Հայաստանում, կարելի է մեկ բան արձանագրել. Հայաստանի ժողովրդի 60%-ը ցանկանում է լքել երկիրը, իսկ մնացածների ոտքը այստեղ կապում է ուղղակի իրենց ունեցած բիզնեսները եւ այլ ունեցվածքներ, պաշտոններ եւ իհարկե հայրենասիրությունը։ Շատերը հիասթափված են ստեղծված իրավիճակից, հիասթափված են 30 տարի քանդված երկրից ու նախկին ու ներկա ղեկավարներից, որ ով նստեց դժբախտություն պատճառեց հայ ժողովրդին, հիասթափված են մեկը մյուսից, խռոված եւ ուզում են հեռանալ իրենց կյանքը ավելի ազատ ու անկախ դասավորելու համար։ Ուզում են հեռանալ, որպիսի չտեսնեն այս մեծ սուքը եւ ճանապարհները բացվելուն պես ժողովրդի զգալի հատված լքելու է Հայաստանի Հանրապետությունը։ Կառավարությունը չի կարողանալու ոչ ոքի ձեռքը բռնել, դա մարդկանց իրավունքն է, եւ ոչ ոք թող Հայաստանի ժողովրդին երբեք չմեղադրի։ Տես փյուրքը, այդ որ ասում են, ինչու եք լքում Հայաստանը, մնացեք ձեր երկրում, դուք եկեք ու մնացեք, տեսեք կդիմանաք 30 տարի թալանող իշխանությունների հետ, կդիմանաք երբ դուք օրերով փողոցներից տուն չեք գալիս, անգամ գիշերում եք փողոցներում, որ հեղափոխություն տեղի ունենար, տեղի ունեցավ, այո, վատերից, շատ վատերից ազատվեցինք, բայց չենք սպասում, որ 5000 տղաներ իրենց կյանքը կզոհաբերեն հանուն հայրենիքային հայրենիքի, որը ծախել էին, որի համար քաղաքական պայքար չէին տարել, թքած էին ունեցել արտաքին քաղաքականության այն ներկությունների վրա, որով կարելի էր Արցախի անկախությունը ճանաչել։ Դուք կապրեք այս Հայաստանում, որտեղ ապելության մթնոլորտ է տիրում, որտեղ մեկը մեկի ոտքի տակն է քանդում, որտեղ պետությունը ամենվարքյան հարվածում են։ Տան 30 տարի Հայաստանի քաղաքացին ապրելով Հայաստանում դիմացել է, իր մաշկի վրա է զգացել բոլոր անարդարությունները, թալանը, սպանությունները, քաղաքական իշխանությունների մասին, որ խոսում էիշ բացասական ձևով, դառնում էիշ նրանց թշնամին ու իշխանությունների թշնամիները, ինչպես տեղյակ եք, երկար չեն ապրել։ Հայաստանի քաղաքացիներին, ովքեր ապրել են Հայաստանում, պետք է մեծ պատվավոր շքանշան տալ, որ այսքան դիմացել են խաբեության մեջ, դիմացել են ու հայրենասեր են եղել, ամենտեղ գլուխ են գովացել, որ հայ են, թաքցնելով են ցավը, որ տվել է կառավարությունը, իսկ հիմա թողեք Հայաստանի քաղաքացիների ձեռք, թող ընտրեն, ոչ ոք չի կարող հայի ստիպել համաձայնվել իրենց կարծիքի հետ, նույն ձևը նաև տեղի է ունեցել մի քանի 100 տարի առաջ, եւ այդպես քիչ-քիչ եկել ենք, ասել ենք ցեղասպանությանը, հետո ավելի աղետների, երկրաշարժներ, պատերազմ, եւ Հայաստանի հայերը միշտ լքել են Հայաստանը, միշտ լքել են Հայաստանը, որովհետեւ միշտ ապացուցվել է այն, որ ով որ նստեց իշխանության, քանդելու է երկիրը, միշտ ապացուցվել է դա, ցույց տվեք մի ժամանակաշրջան, որ Հայաստանի կառավարությունը մտածել է Հայաստանի ժողովրդի համար, հնարավոր է հիմա մտածում էին, բայց հիմա բերեցին ավելի մեծ աղետ, հնարավոր է Նիկոլ Փաշինյանը այլ նպատակներով էր եկել իշխանության, բայց Նիկոլ Փաշինյանը բերեց ժողովրդին դժբախտություն, ազատելով հրեշներից, այո, շատ մեծ հերոսություն արեց, բայց չկարողացավ շրջանցել այժմալի պատերազմը, մեծ թվով հայեր են մեկնելու, նրա մասին խոսում են բոլորը, մեկնաբանություններում կարելի է հանդիպել, որ մարդիկ ուրախացել են, որ վերջապես կարող են գնալ Ռուսաստանի դաշնություն, հայը միշտ էլ եղել է բանդուղտ ազգ, աշխարհի տարբեր անկյուններում կան հայեր, եւ հայը ապրելով աշխարհի տարբեր անկյուններում տվել է աշխարհին գիտնականներ, հայտնի դեմքեր, շատ հայտնիներ, որոնց անունները լսելով պատկերացնում են հայ ժողովրդին, ամբողջ աշխարհն է ճանաչում հայտնի հայերին աշխարհով մեկ, եւ ամբողջ աշխարհն է ճանաչում Հայաստանի ներսում
տառապած, բայց միևնույն ժամանակ անկոտրուն հայերին, բայց արդեն իսկ կոտրվեց այդ անկոտրուն հայերի մեջքը։ Բայց միևնույն է, պետք է նայել առաջ եւ շարժվել հանուն Հայաստանի։ Եթե մեկնում են մարդիկ, նաեւ մեկնում են հանուն Հայաստանի։ Դրսում աշխատած փողերի մեծ մասը մտնում էր Հայաստան։ Լավրովը ադրբեջանցի լրագրողին եւ ադրբեջանի նախագահին ծալեց եւ նետեց աղբարկղը։ Նա զրույց էր ունենում լրագրողների հետ, երբ նրան հարց տվեց մի ադրբեջանցի լրագրող, խոսելով Ղարաբաղի մասին եւ հարցեր բարձրացնում, թե ինչպես է ստացվում, որ հայ պաշտոնյաները կարողանում են առանց ադրբեջանի թույլտվությամբ մեկնել Լեռնային Ղարաբաղ եւ դա պետք է կարգավորվի եւ ստացվի այնպես, որ հայ պաշտոնյաները թույլտվություն ստանան ադրբեջանից Լեռնային Ղարաբաղ բախ մեկնելու համար։ Լավրով ասաց, որ ստորագրված փաստաթղթում եւ առհասարակ երբեք չի եղել Ղարաբաղի եւ Հայաստանի կապի անջատումը։ Ասաց, որ Ղարաբաղ հայերի մուտքը կա եւ մնալու է ազատ, եւ բարձրացրած այս հարցը անտեղի եւ անիմաստ է համարում։ Այնինչ ասել էր ադրբեջանցի լրագրողը, պարբերաբար կրկնում էր վերջին շրջանում ադրբեջանի նախագահը։ Հետևաբար Լավրովի պատասխանը ուղիղ պատասխան էր նաեւ Ալիևին։ Ստացվում է մի բան, որ Ադրբեջանը հիմա էլ պայքարում է նրա համար, որ Ղարաբաղը կտրվի Հայաստանից, այսինքն Ղարաբաղ-Հայաստան այդ կապը ապահովող միջանցքը, որը անցնում է Լաչինի միջանցքով, կտրվի եւ Ղարաբաղը լրիվ շրջափակման մեջ լինի ադրբեջանցիների կողմից։ Չնայած հիմա էլ Ղարաբաղը լրիվ շրջափակման մեջ, կա 5 կիլոմետր լայնությամբ ճանապարհ, որը կապում է Հայաստանին եւ Ղարաբաղի։ Ըստ էության Ղարաբաղը ամբողջությամբ շրջափակված է ադրբեջանցիների կողմից, եւ սա նաեւ պատճառ է հանդիսանում, որ ավելանում են գերիները։ Շատերը մոլորվածության պատճառով, տեղանքին այդքան էլ ծանոթ չլինելու պատճառով կորցնում են ճանապարհը եւ միանգամից հայտնվում ադրբեջանցիների ձեռքում։ Եթե այդ ճանապարհը չլինի, կստացվի ադրբեջանի լիարժեք գրավումը եւ Ղարաբաղի ամբողջությամբ կապիտուլացիան։ Հետեւաբար Նիկոլ Փաշինյանը, որ ասում է, եթե չստորագրեի այդ փաստաթուղթը, շրջափակման մեջ էր մնում 25,000 զինծառայող, փաստաթուղթը ստորագրելուց հետո շրջափակման մեջ է մնացել մոտավորապես այդքան զինծառայող։ Ուղղակի կա մեկ միջանցք, 5 կիլոմետրանոց միջանցք, որը ամեն վարկյան կարող է ադրբեջանցիների կողմից փակվել։ Դա չի արվում այն պատճառով, որովհետև Ռուսաստանի Դաշնությունը այդտեղ ունի զորք։ Եթե ռուսը թույլատրի, հնարավոր է Ադրբեջանը այդ սադրանքին գնա եւ իզուր չեն Ալիևի վերջին օրերին ագրեսիոն հայտարարություններ ընդդեմ հայ ազգի եւ առավել թշնամական ու ցեղասպան խոսքերով ադրբեջանի նախագահը խրախուսում է ժողովրդին պատժել հայերին այն դեպքում, երբ պատրաստվում է ընդունել հայ վարորդներին իր տարածքում հայտնի ծրագրի շրջանակներում։